Նախ ձեզ եւս շնորհավորում ենք այս աշխատանքի համար եւ ինչը vocation chest ձեզ որպիսի օգնեք այս գրքի հրատարակման հարցում։ Մենք Սամվելի հետ դարիներ առաջ մի քանի դասնամյակներ ծանոթացանք։ Այն ժամանակ արդեն ինքը այս գրքի առաջի մակետը պատրաստած էր, մեզ ցույց տվեց եւ ուղղակի հիացանք։ Շատ հուզիչ էր մեր համար, որ արդեն այս աշխատանքի մեջ շատ գիտական մոտեցումով, սակայն ներգրավված էին շատ մարդկային բահեր, մանրադեղանունները իսկապես արդացոլում են գարձես մարդկանց արորիան, ինչպես նաև շատ հին պատմական ժառանգությունը, և այն ժամանակ նույնիսկ մտածում էինք, որ ոնց անենք այս գիրքը հրատարակվի, և շատ ուրախ ենք, որ այս կանդարի վերջ մենք արդեն ունեցանք օգտակար լինելու այդ հարցով, որպեսի իրականանա, որպեսի մենք էլ վայելենք։ Ուզում ենք օգնել շարունակել, որտեվ Սամվելը ոչ միայն այս գիրք, այլ բազմաթիվ գիրքեր պատրաստել է և սպասում են հովանավորներու կամ օգնության, ամեն ինչ կանենք, որպեսի կարողանանք օգտակար լինել, մանավանդ անգլերեն տարբերակը այս գրքին, կարևոր է, որ անգլերեն տարբերակը լինի։ Վերադառնալով Սամվելին, ուղղակի մեզ նաև իր մանրամասնություններու մեջ մտնելը, ճշգրտությունը, ոչ մի մանրամասնություն չմոռանալ, և շատ կարևորություն ճարտարապետության, մեզ ուղղակի շատ հոգեհարազատ է։